Պապ, էդ ինչ պետք է ուզես, որ տղը չկարողանա առնի, այդպես բան չկա։ Ամեն ինչ առնելով ա քո մոտ։ Ուզում եմ, որ գաք մի քանի օր էստեղ մնաք։ Ստե։ Բայց խիստ է, պապ ջան։ Արի քեզ տանեմ քաղաք, գիտես ինչ մեծ տուն ունեմ, քայնած սենյակներ կա։ Քեզ ազատ կզգաս։ Այդքան սենյակներն ինչ եմ անում։ Դուք հատուկ մեծ տներ եք կառուցում, որ իրար էս չտեսնեք։ Ամեն մեկդ քաշվում է ձեր սենյակը ու մտնում հեռախոսի մեջ։ Երևի օրվա մեջ մի անգամ եք իրար երես տեսնում, էն էլ պատահական, զուգարան մտնելիս։ Փողը ձեզ կուրացրել է։ Չէ, պապ, ինչ ես ասում, գիտես ամեն տարի ստուգվում ենք, բոլորս լավ տեսնում ենք։ Դու տենց էլ բան չհասկացար։ Պապ դե կատակ եմ անում, սում քիչ տրամադրությունդ փոխվի։ Ես մեղավոր եմ, որ այդպես հնարավորություններ ունեմ։ Հնարավորությունը վատ բան չի։ Նայած դու դա ոնց ես օգտագործում։ Մեղավոր եմ։ Գիտեմ, որ չեն զանգի ու ծննդու չեն շնորհավորել։ Էդ իմ մեղքն է։ Դե Ամերիկա է էլի։ Ոնց որ սենց զբաղված են դասերով, խառն են։ Կներես։ Աջան, կարող է ես արդեն տարիք սարվելը, բայց ինտերնետից օգտվել գիտեմ։ Շատ զբաղված եմ։ Են իմ անունը կրող Դարմայեդդ աղջիկների հետ շատ խիստ զբաղված է։ Են մեկը ունես է մեծացած փոքրացած, են ոնց որ մանկական գաղութից նոր դուրս եկած լինի, ռեստորանից նկարակցել, տակնել գրել է, աղբերներով, դեմնելով ու բաժակը։ Չէ, պապ, հաստատ չի խմում, պոնտար է։ Իսկ աղջիկդ այսօր ենքան առևտուր է արել, որ երևի բոլոր խանութները մի շաբաթով կփակվեն մինչև նոր ապրանք ստանա։ Շատ զբաղված են իրոք։ Եթե ես երիտասարդ ժամանակ սենց զբաղված լինեի, դու լույս աշխարհ չէիր գա։ Ամեն ինչով երեխեքիդ ապահովել ես, դրա համար էլ ոչ մի բան չեն գնահատում։ Հասկանում եմ, ուզում ես երեխեքիդ պարզել ես ամսիմ առաջ։ Բայց հարցը ես չեմ, ես իրանց համար եմ մեղնում։ Ոչ մի ձգտում, երազանք չունեմ, 3 թոռ ունեմ, ամեն մեկի ծննդյան օրը կյանքիս ամենաերջանիկ օրերն են եղել, բայց այսօր ոչ մեկից մի զանգ էլ չստացա։